Ասացի, որ այդ հայերը մեզ մոտ են, ուզում եմ ասել, որ նրանք նաև իրենց մոտ են, սա նաև իրենց տունն է դարձել արդեն, եւ կցանկանայի, որ Արցախի հայերը կարողանան շարունակել ապրել իրենց տանը։ Եվ ուզում եմ ասել նաև, որ 21-րդ դարում սովահար անել ինչ-որ մի ժողովրդի ստիպելու համար նրան լքել իր տունը ուղղակի անընդունելի է։ La souffrance d'un peuple est inadmissible, est aussi ici pour défendre inconditionnellement tous les peuples qui souffrent, où qu'ils soient, d'où qu'ils viennent. Ժողովրդի որևէ ժողովրդի տարապանքն անընդունելի է, մենք այստեղ ենք նաև պաշտպանելու համար բոլոր ժողովուրդներին, բոլոր տարապող ժողովուրդներին, որտեղ նրանք գտնվեն։ Je ne vais pas aller plus loin parce que tout a été dit et puis tout ce qu'on demande à notre président de la République, j'espère qu'il le fera. Ce que je voudrais aussi, c'est que Paris a lancé une initiative. Je voudrais que dans d'autres villes, dans d'autres pays, d'autres villes lancent ces initiatives pour que la communauté internationale se mobilise pour défendre le peuple d'Arménie, du Haut-Karabakh. Այստեղ կանք կառնեմ, որովհետև ամեն ինչ ասվել է արդեն, պարզապես հույս ունեմ, որ մեր երկրի նախագահը կարձագանքի մեր դիմումի եւ կներկայացնի այդ բանաձևի առաջարկը ՄԱԿ-ում։ Եվ ուզում եմ ասել նաև, որ Փարիզի, սա իհարկե Փարիզի քաղաքապետի նախաձեռնությունն էր, հուսով եմ եւ կոչ եմ անում, որ այլ երկրներում եւս քաղաքները նմանատիպ նախաձեռնությամբ հանդես գան եւ որպեսզի վերջապես միջազգային հանրությունը արթնանա։ Merci beaucoup. Merci Anne pour ton initiative qui nous rassemble au-delà de nos sensibilités politiques. Il était naturel pour la ville de Strasbourg de s'y inscrire dans la continuité des résolutions, motions, aide humanitaire qui avaient été votées par le conseil municipal de Strasbourg. Շնորհակալություն այս նախաձեռնության համար, որը կարողացել է միավորել, համախմբել ամենատարբեր քաղաքական հայացքների ներկայացուցիչներին եւ Ստրասբուրգի համար, Ստրասբուրգ քաղաքի համար բնական էր, որ մենք կմիանանք այս նախաձեռնությանը եւ որը նույն տրամաբանության մեջ էր, ինչ այն բոլոր որոշումները եւ բանաձևերը, որ ընդունվել էին Ստրասբուրգի քաղաքային խորհրդի կողմից։ Deux raisons rapidement de la présence de Strasbourg aujourd'hui, ici. La première, c'est l'urgence à agir, ça a été dit. Le ministre des Affaires étrangères de l'Artsakh nous disait qu'il restait 2 jours de farine. Donc on voit bien que la situation va devenir jour après jour, heure après heure, de plus en plus dramatique. Շատ արագ ասեմ ներկայացեմ այն երկու պատճառները, որոնք դրդել են Ստրասբուրգին մասնակցել այս նախաձեռնության։ Առաջինն այն է, որ գործելու հրատապությունն է։ Արցախի արտաքին գործերի նախարարն ասաց, որ ալյուրերի պաշարները 2 օրվա են մնացել արդեն, այսինքն ակնհայտ է, որ օրստորե իրավիճակը դառնալու է ել ավելի հրատապ։ Et la deuxième raison, c'est que Strasbourg est capitale européenne, siège du Conseil de l'Europe et de la Cour européenne des droits de l'homme, et que le message que nous l'envoyons bien sûr au président de la République française pour qu'il prenne ses responsabilités à l'ONU, et nous l'envoyons aussi aux institutions européennes, dont le Conseil de l'Europe. Եվ երկրորդ պատճառն այն է, որ Ստրասբուրգը Եվրոպայի մայրաքաղաքն է, Ստրասբուրգում է տեղակայված Եվրոպայի խորհուրդը եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանը, եւ մեր ուղերձը հղում ենք Ֆրանսիայի նախագահին, բայց նաեւ եվրոպական այլ հաստատությունների, ներառյալ եւ Եվրոպայի խորհրդին։ Je conclurai en disant que, en tant que petite fille et arrière-petite fille de rescapée du génocide de 1915, il m'est absolument insupportable de constater qu'1 siècle plus tard, des Arméniens continuent d'être persécutés dans le monde, continuent de voir leurs droits bafoués, leur droit à vivre dignement et leur droit tout simplement à exister. Եվ ավարտեմ ասելով, որ որպես 1915 թվականի ցեղասպանությունից փրկվածների թոր եւ ծոր, ինձ համար պարզապես անընդունելի է, որ այսօր եւս ոտնահարվում է ժողովրդի իրավունքը, արժանապատիվ ապրելու իրավունքը եւ պարզապես գոյություն ունենալու իրավունքը։
selon la longueur. Si vous acceptez 2 questions de réponse, après nous prenons le vote. Si vous acceptez. Le protocole me fait pression. Hi, Gabriel Gavin from Politico. I want to spare you all my French and ask a question in English, if that's okay. I'm wondering why it's fallen to France's mayors to raise this important issue of international relations. You've talked about the need for the French president to bring a resolution at the UN, but is this mission, can we interpret this as a perceived failure of the EU as a whole to do more? France is already doing the most of any EU country on this subject. Would you like to see Joseph Borrell, would you like to see the EU Commission come and do the same kind of thing you've done today? And you can't say you don't deal with foreign relations because you're here. Déjà, ce serait bien que Mme von der Leyen, président de la Commission européenne, ne conclue pas d'accord gazier avec Bakou. Parce que ce gaz-là vient en partie de Russie. Et c'est aussi une aide apportée à M. Aliyev, persécuteur du Haut-Karabakh et des Arméniens de l'Artsakh. Et c'est aussi un contournement des solutions internationales. Նախ եւ առաջ լավ կլիներ, որ Տիկին ֆոն դեր Լեյենը չստորագրեր գազի համաձայնագիր Ադրբեջանի հետ, գազ, որը մասամբ գալիս է նաեւ Ռուսաստանից, եւ դա ուղղակիորեն նշանակում է աջակցել Ալիևին, որը Արցախայցյան հալածողն է։ L'Union européenne, pardon monsieur, l'Union européenne et d'autres alliés sont nécessaires pour que l'initiative de la France puisse aboutir. On a besoin d'alliés en la matière, mais on ne peut pas avoir l'Union européenne absente. Absolument impossible. Եվրամիությունը եւ այլ գործընկերներ անհրաժեշտ են, որպեսզի Ֆրանսիայի նախաձեռնությունները կարողանան իրականանալ։ Մենք չենք կարող պարզապես առանց Եվրամիության գործել։ Ֆրանսիական օգնությամբ հումանիտար օգնությամբ մեկ բեռնատար կանգնած է Կորնիզովի սահմանային հատվածում, դրան ավելացան այսօր ևս 10 բեռնատարները։ Եթե Ադրբեջանը այնուամենայնիվ թույլ չտա դրանք անցկացնել Լեռնային Ղարաբաղ, ինչ քայլեր եք պատրաստվում ձեռնարկել եւ նաեւ վերջին շրջանում նախկին բազմաթիվ բարձրաստիճան պաշտոնյաներ Եվրոպայից նաեւ քննարկում են օդային ճանապարհով հումանիտար օգնություն Լեռնային Ղարաբաղ հասցնելու հարցը, արդյոք նման հարց ևս քննարկում եք կմիանաք արդյոք նման նախաձեռնությամբ կամ կնախաձեռնեք նման նախաձեռնությամբ։ Madame la maire, depuis 3 semaines. Depuis 3 semaines déjà, un camion humanitaire de France est bloqué donc sur la route. 10 autres camions viennent de se joindre. Si néanmoins l'Azerbaïdjan n'ouvre pas la route et ne permet pas l'accès à ce convoi humanitaire d'entrer dans le Haut-Karabakh, quelles mesures allez-vous entreprendre? Pour répondre Merci. Merci d'abord Madame la maire Sheran pour cette initiative, formidable initiative prise avec le CCAF. Évidemment, on voit bien ce qui est en train de se tramer. Aujourd'hui, c'est un génocide qui est en cours, et pour faire cesser ça, il y a plusieurs façons. La première façon, c'est ce que nous faisons. Vous avez vu que vous avez d'un côté la France, l'État français, qui a des initiatives à prendre, et puis vous avez les collectivités, tout ensemble, tout pouvoir, tout courant politique qui dit, les collectivités qui disent à l'État, vous devez agir, vous devez avancer. C'est-à-dire qu'aujourd'hui, l'État est poussé par toutes les grandes régions, les villes de France qui seront absolument
à la manœuvre pour faire que la diplomatie française sorte de son confort. Իրականում, եթե դիտարկենք Ֆրանսիայի օրինակը, կա ֆրանսիական պետությունը մի կողմից, մյուս կողմից կան տեղական իշխանությունները, կան տարածքային իշխանությունները, դուք տեսաք, որ այստեղ հավաքված են տեղական եւ տարածքային իշխանությունների մի շարք ներկայացուցիչներ, որոնք նախաձեռնել են այս օգնությունը, եւ բոլոր այդ տարածքային ու տեղական իշխանությունները դիմում են նախագահին, ճնշում են գործադրվում, որպեսզի հենց պետությունը արդեն սկսի գործել եւ մեր նպատակն է այնպես անել, որ ֆրանսիական դիվանագիտությունը դուրս գա իր comfort zone-ից եւ սկսի գործել. Et je veux profiter pour dire que vous avez aussi le soutien de la région Île-de-France, de sa présidente Valérie Pécresse, et il m'a prié de saluer le président Barzak, puisqu'elle était dans le Karabakh en décembre 2021. Elle est passée au péril de sa vie, et elle a été menacée par Aliyev, qui l'a menacée de mort. Et la réaction de la France, ça a été rien. L'ambassadeur azéri n'a même pas été convoqué au Quai d'Orsay. Եվ ցանկանում եմ առիթից օգտվել ու ասել, որ Île-de-France շրջանի աջակցությունը եւս դուք ունեք, մասնավորապես Île-de-France շրջանի նախագահ Վալերի Պեկրեսը խնդրել էր ինձ իր ողջույնը փոխանցել Արցախի նախագահին 2021 թվականին Վալերի Պեկրեսը մտել էր Ղարաբաղ իր կյանքի սպառնալիքի գնով նախագահ Ալիևը սպառնացել էր Վալերի Պեկրեսին եւ Ֆրանսիայի կողմից պետական մակարդակով որևէ արձագանք չեղավ. Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպանը նույնիսկ չկանչվեց արտաքին գործերի նախարարություն. Vous avez donc la société politique mobilisée, et il faut aussi qu'il y ait la société civile par les associations. Et je vous annonce que mon avocate, Maître Maktouf, qui est accrédité auprès de la Cour pénale internationale, déposera une plainte pour génocide contre Aliyev lui-même. L'objectif, c'est de cibler le tyran de Bakou. C'est lui qui doit être notre cible. Il faut que lui rende des comptes. Եվ ուզում եմ հավելել նաև, որ իմ փաստաբանը, որը միջազգային քրեական դատարանում հավատարմագրված է, ես դիմել եմ նրան, որպեսզի նա Ադրբեջանի նախագահ Ալիևի դեմ բողոք ներկայացնի, նպատակն է թիրախավորել հենց նախագահին, հենց Ալիևին, նա է բռնակալը եւ հենց նրա դեմ մենք պետք է պայքարենք. La même plainte qui vise Poutine doit viser Aliyev. Նույն կերպով ինչպես թիրախավորում ենք Պուտինին, պետք է թիրախավորենք Ալիևին.